Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Շնորհակալություն, տիկին Կարապետյան։ Նախորդ տարվա ավարտից հետո եւ նաեւ ընթացքում եւ նաեւ դեպի տարեմուտ ժամանակագրորեն մենք արդեն բազմաթիվ առիթներ ունեցել ենք, մեծ հաշվով բազմաթիվ առիթներ ունեցել ենք խոսելու այն թեմաների մասին, որոնց վերաբերյալ ես հիմա զեկույց եմ ներկայացնելու, եւ այնուամենայնիվ, քանի որ ձևաչափը ենթադրում է եւ կներեք, եթե որոշ բաներ կրկնություն որպես կհնչեն, ես ներկայացնեմ կառավարության ծրագրի 2025 թվականի, ուրեմն, կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցը։ Դե գլխավոր թեման տարվա իհարկե եւ հասկանալիորեն Հայաստան եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության հաստատումն է։ Կհիշեք, դեռևս մարտի կեսերին մենք հայտարարեցինք, մենք եւ Ադրբեջանը հայտարարեցինք, որ մենք ավարտել ենք բանակցությունները խաղաղության համաձայնագրի նախագծի տեքստի շուրջ եւ տեքստը այլևս համաձայնեցված է, եւ Հայաստանի Հանրապետությունը պատրաստակամություն հայտնեց անմիջապես մեկնարկել խորհրդակցությունները որոշելու համաձայնագրի ստորագրման տեղը եւ ժամանակը։ Այնուհետև ընդամենը ամիսներ անց, օգոստոսի 8-ին արդեն Սպիտակ տանը Վաշինգտոնում Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ Ադրբեջանի նախագահը եւ մասնակցությամբ եւ վկայությամբ Միացյալ Նահանգների նախագահի հանդես եկան համատեղ հայտարարությամբ։ Մինչ այդ պահը մենք Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ նախաստորագրեցինք համաձայնագիրը եւ արդեն երկրների ղեկավարների հայտարարությամբ ողջունվեց այդ նախաստորագրումը եւ հայտարարվեց խաղաղության հաստատման մասին, եւ միաժամանակ կարևոր եմ համարում ընդգծել, սրան, խաղաղության հաստատմանը զուգահեռ նաեւ համաձայնեցվեցին եւ հանրահռչակվեցին այն սկզբունքները, որոնց շրջանակներում տեղի է ունենալու եւ տեղի է ունենում արդեն, կարող ենք ասել, ապաշրջափակումը տարածաշրջանի տրանսպորտային ենթակառուցվածքների։ Ես ավելորդ չեմ համարում կրկնել այդ սկզբունքները, երկու երկրների, տվյալ դեպքում երբ Հայաստանի մասին ենք խոսում, Հայաստանի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, սահմանների անձեռնմխելիության շրջանակներում եւ իրավազորության շրջանակներում։ Սա մեկ անգամ եւս երևի արժե ասել, այսինքն բոլոր այն ենթակառուցվածքները, որոնք կկառուցվեն, կգործարկվեն, կվերագործարկվեն Հայաստանի Հանրապետության տարածքում, ենթակառուցվածքներ, որոնք կկապ հաստատեն Ադրբեջանի հետ, կմնան, կգործեն Հայաստանի Հանրապետության լիարժեք իրավազորության շրջանակներում եւ ներքո։ Սա ինչի եմ այսպես ընդգծում, որովհետեւ մինչ այսօր, բայց առավել եւս մինչեւ այդ օգոստոսի 7-ի հռչակագիրը, մեծ ծավալներով եւ էականորեն շահարկվում էր թեման, զանազան դավադրապաշտական թեզեր էին դրվում այս շահարկումների տակ, եւ ահա սևով սպիտակի վրա գրված է այն, ինչ գրված է, եւ այլևս տարբեր մեկնաբանությունների շատ տեղ չկա, թեեւ նախանձելի համառությամբ որոշ մարդիկ շարունակում են։ Միաժամանակ օգոստոսի 7-ին հայտարարվեց TRIP նախագծի մասին, հետո արդեն ամիսներ անց, ես այստեղ զուտ հաշվետու ժամանակաշրջանից ֆորմալ առումով դուրս կգամ, որովհետև հունվարի 14-ին 2026 թվականի մենք Վաշինգտոնում եւս մի մեծ եւ էական քայլ կատարեցինք TRIP-ի մարմնականացման, նյութականացման ուղղությամբ, իրականացման շրջանակը համաձայնեցվեց եւ հանրահռչակվեց Հայաստանի Հանրապետության եւ Միացյալ Նահանգների, ուրեմն, կառավարությունների միջև եւ կողմից։ Եւ ահա, խոսելով էլի այս TRIP-ի մասին, քանի որ կրկին չկան շահարկումներ, անհրաժեշտ եմ համարում մի անգամ էլ ասել ինչի մասին է TRIP-ը։ Ուրեմն TRIP-ը դա ներդրումային, տրանսպորտային կամ փոխկապակցային մի մեծ նախագիծ է, որը մեծ հաշվով ունի երեք շերտ։ Այս նախագիծը, որը ներառելու է եւ երկաթուղային, եւ ենթադրաբար ապագայում ավտոմոբիլային ճանապարհային, եւ նաեւ նավթագազամուղային, էլեկտրական մալուխների եւ այլ կապակցվածություն։ Ուրեմն սա մի մեծ տնտեսական նախագիծ է կապակցային կամ կապակցվածության, որը երեք հիմնական գործառույթ ունի, երեք շերտ ունի, կարելի ասել։ Առաջինը, պատահական հերթականությամբ եմ ասում, Հայաստանի կապը երրորդ երկրների հետ Ադրբեջանի տարածքով եւ Հայաստանի կապը իր հետ, այսինքն Հայաստանի ենթադրաբար հյուսիսային ներպետական կապի համար Ադրբեջանի տարածքով, սա մի շերտ։ Երկրորդ շերտը Ադրբեջանի կապը երրորդ երկրների հետ, Ադրբեջանի կապը իր հետ։ Օրինակ, հիմնական մասը Ադրբեջանի եւ Նախիջևանը, հա։ Եւ երրորդ շերտը, երրորդ երկրների կապը Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքով երրորդ երկրների հետ։ Օրինակ, Ղազախստան, չգիտեմ, Պորտուգալիա կապը կամ Ղազախստան-Թուրքիա կապը Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքով։ Այս պահին էլի նաև հասկանալով հետաքրքրությունը, ասեմ, որ բանակցությունները շարունակվում են, ենթադրաբար եղավ օգոստոսի 7-ի սկզբունքների հանրահռչակումը, եղավ հունվարի 14-ի 2026 թվականի, ուրեմն իրականացման շրջանակը եւ ավելի մանրամասներ եկան եւ ենթադրաբար հիմա սրանք կհաջորդի նաև Հայաստան-ԱՄՆ միջպետական, միջկառավարական համաձայնագիրը, որտեղ արդեն իրավական հիմք, որով կհիմնադրվի մեծ հաշվով TRIPP-ը եւ բոլոր մնացած մանրամասները կհստակեցվեն։ Հաշվետու շրջանում 2025 թվականին, քանի քննարկում ենք Հայաստան-Ադրբեջան բանակցությունները եւ խաղաղության հաստատումը եւ հետագա ուրեմն հաշտեցման գործընթացը հասարակությունների միջև, տեղի են ունեցել բարձրաստիճան շփումներ բնականաբար, վարչապետը Հայաստանի Հանրապետության Ադրբեջանի նախագահի հետ հանդիպել է 4 անգամ, Տիրանա, Աբու Դաբի, չինական ուրեմն Թիենցին քաղաքը, այնուհետև Կոպենհագեն։ Ես ինքս իմ ադրբեջանցի գործընկերոջ հետ հանդիպել եմ 2 անգամ, Անտալիա եւ հետո Նյու Յորք։ Մի հետաքրքիր բան եմ ուզում, նաև իհարկե կարևոր է քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների միջև շփումները եւ փոխայցերը, սահմանազատման հանձնաժողովների միջև շարունակական աշխատանքը, բայց էլի շոշափելի վկայություն նրա, որ խաղաղությունը, որի մասին խոսում ենք, դա մի հեռու գաղափար չի, այն կա, գոյություն ունի եւ մենք շոշափելի է բավականին, դա բազմիցս ասել ենք, եւ կրակոցների, եւ զոհերի ուրեմն բացակայությունն է Հայաստանի Ադրբեջանի միջև սահմանին, եւ հիմա արդեն անմիջապես օգոստոսի 7-ից հետո հիշում եք, Ադրբեջանը բացեց իր տարածքը դեպի Հայաստան բեռների համար, Ղազախստանից եւ Ռուսաստանից եղան ներմուծումներ, եւ հիմա հակառակ ուղղությամբ էլ կլինի, Հայաստանը հայտարարեց իր տարածքը եւս բաց է եւ կարող են այդ տարանցումները տեղի ունենալ, եւ ավելին սկսվեց Ադրբեջանի եւ Հայաստանի միջև ուղղակի երկկողմ առևտուր, հայկական ընկերությունները ադրբեջանական ընկերություններից նավթամթերք են առնում, գնում են եւ այսօր երկու երկրները քննարկում են նաեւ այն մնացած ապրանքների ցանկը, որոնք հավանական է, որ կարող են էլի հետաքրքրություն փոխադարձ ներկայացնել իրար ընկերությունների համար։ Ես վստահ եմ, որ առաջիկայում նոր ուրեմն ապրանքներ կհամալրեն այս առևտրի ցանկը։ Սա շատ շոշափելի վկայություն է խաղաղության եւ նաեւ մի կողմից վկայություն է ուրեմն խաղաղության, մյուս կողմից իր հերթին գալիս է ուրեմն հակադարձ բանով, ազդեցությամբ ամրապնդել այդ խաղաղությունը։ Բայց մեկը, որքան էլ որ խոսենք տնտեսական հնարավոր համագործակցության, տարանցիկ ուրեմն փոխադրումների մասին, մշտապես հարց կա, եւ այդ հարցը հնչում է շարունակաբար, որոնք են այն երաշխիքները, որոնք պետք է ուրեմն երաշխավորեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղությունը։ Այս հարցը ես անհրաժեշտ եմ համարում շարունակաբար հասցեագրել, խոսել։ Մեծ հաշվով մենք բոլորս տեսել ենք բազմաթիվ կնքված խաղաղություններ, գործող խաղաղություններ, որոնք ունեցել են այս կամ այն երաշխավորը կամ երաշխավորների խումբը։ Հարգելի լրագրողներ, 4 պատգամավոր են ներկա եւ ես զեկուցով եմ հանդես գալիս եւ խոսակցությունը ամեն դեպքում կողքից շեղում է։ Ես ուրախ եմ, որ դուք իրար տեսել եք եւ փոխանակելու տեղեկատվություն եք, բայց մի քիչ խնդրում եմ համբերել։ Եվ ահա երբ ես այս հարցը մշտապես առաջանում է, որոնք են այն երաշխիքը կամ որոնք են երաշխավորները, որոնք պիտի փրկեն մեր խաղաղությունը, ես միշտ հիշում եմ բազմաթիվ խաղաղություններ, որոնք գրված երաշխավորների խումբ են ունեցել եւ չեն գործել, եւ հաճախ հետաքրքրաբար կան խաղաղություններ, այսպես ասած, ճակերտավոր, որոնք չեն գործել եւ խախտողները եղել են երաշխավորները, ի վերջո եկեք խոստովանենք, որ այդ երաշխավորները երաշխավորելիս որոշակի շահեր են հետամուտ, իրենց շահերին են հետամուտ լինում եւ դրանք ինչ որ ժամանակի ինչ որ պահի թելադրում են այլ գործողություններ, քան երաշխավորել խաղաղությունը։ Եւ հիմա մեր դեպքում ի վերջո ո՞րն է, երբ որ թղթի վրա ոչ մի երաշխավոր չկա գրված։ Ես խորապես համոզված եմ, որ բոլոր իրական խաղաղությունները խաղաղություն են եւ մնում են, քանի դեռ եւ այնքանով, որքանով այդ խաղաղությունը շահավետ է խաղաղության կողմերի համար, ոչ թե ինչ որ պայմանական երաշխավորների։ Եվ ուրեմն, եթե եւ քանի դեռ մեր խաղաղությունը շահավետ կլինի Հայաստանի համար եւ շահավետ կլինի այս դեպքում Ադրբեջանի համար, այդ խաղաղությունը կշարունակի գործել։ Իսկ շահավետությունը, օրինակ, օրինակները մենք նաեւ կոոպերացիայի քիչ առաջ նշեցի, մենք իհարկե ասել, որ բոլոր հարցերը հարթված են, ոչ մի խնդիր չկա, բոլորովին անամպ է, ուրեմն Հայաստան-Ադրբեջան խաղաղությունը, կլինի մեծ չափազանցություն։ Ի վերջո տասնամյակների կոնֆլիկտ ա եղել, ի վերջո այդքան արյուն ա հեղվել, այդ վերքերը դեռ թարմ են, ի վերջո դեռ մենք ունենք ուրեմն պահվող անձինք Բաքվում, բանտերում, դեռ կան բազմաթիվ հումանիտար բնույթի հարցեր, այդ թվում եւ անհետ կորածների ճակատագրերի պարզաբանում, եւ այլն, եւ այլն, հոգեբանական մեծ տրավմա, որը որ շատ հասկանալիորեն հասարակություն դեռ ունի, բայց ես գոհունակությամբ կարող եմ տեսնել, որ ագրեսիան եւ միմյանց նկատմամբ թշնամությունը երկու հասարակությունում են եւ երկու երկրների իշխանությունների նաեւ ներկայացուցիչների տեքստերում աստիճանաբար նվազում է։ Սա հեշտ ճանապարհ չի, ոչ ոք չի կարող պնդել, որ հեշտ է, բայց մենք հաստատակամորեն պետք է շարժվենք այս ճանապարհով եւ մի օր կունենանք, հուսով եմ, վերջնական նույնիսկ եւ այդ թվում նաեւ հոգեբանական հաշտեցում երկու հասարակությունների միջեւ։ Երբ որ խոսում ենք Հայաստանի ուրեմն հարաբերությունների կարգավորման մասին հարևանների հետ, մենք ունենք, հարգելի գործընկերներ, 4 անմիջական հարևան, երկուսի հետ ունենք չկարգավորված հարաբերություններ, Ադրբեջանին անդրադարձա, եւ ուզում եմ նաեւ խոսել Թուրքիայի հետ։ Մենք ունենք բավականին դինամիկ եւ դրական երկխոսություն, խոստումնալից երկխոսություն Թուրքիայի հետ, կա որոշակի ուրեմն աշխատանք, որը գետնի վրա տարվում է, գիտեք, տեղի են ունեցել ուրեմն Գյումրի-Կարս երկաթուղու վերագործարկման նպատակ ունեցող, ես մտադրությունները նաև չեմ հիմա նորից կրկնում, բազմիցս են հնչել, սահմանների ամբողջական բացում, Գյումրի-Կարսի վերագործարկում, երկաթուղային կապի, նաև ավտոճանապարհի վերագործարկում, դիվանագիտական հարաբերությունների հաստատում եւ այլն, այս մտադրությունները նորից թվարկելու իմաստ չունեմ, չկա, բայց գետնի վրա աշխատանքը շարունակվել է եւ տեղի է ունեցել, օրինակ Գյումրի-Կարսի վերագործարկման համար կա համատեղ աշխատանքային խումբ, երկու, եթե հիշողությունս չի դավաճանում, հանդիպում է ունեցել այս աշխատանքային խումբը, գնացել են տեղում ենթակառուցվածքներ նայել են այս կողմից, ենթակառուցվածքները նայել են մյուս կողմից, չգիտեմ, նույնիսկ մշակութային ոլորտում հիմա քննարկվում է եւ իրավական հիմքեր են հստակեցվում կամ մեխանիզմներ են փորձում հասկանալ, օրինակ Անի կամ պատմական կամրջի համատեղ վերականգնման հնարավորությունը քննարկվում է, նույնիսկ երկու երկրների բուհերում միմյանց ուսանողներին կրթաթոշակներ սահմանելու հնարավորությունը։ Կրկին վարչապետի եւ Թուրքիայի նախագահի հանդիպումներ են տեղի ունեցել, ես եմ հանդիպումներ, շփումներ ունեցել Թուրքիայի իմ գործընկերոջ հետ, մեր մյուս գերատեսչությունների ղեկավարներն էլ առիթ ունեցել են մասնակցելու այդպիսի քննարկումների, այցեր անելու եւ հանդիպելու։ Շոշափելի ուրեմն տեղի ունեցող տեղի կամ տեղի ունեցած արդեն փաստերից կուզեի նշել e-վիզա էլեկտրոնային համակարգով եւ առանց պետտուրքի մուտքի արտոնագիր ստանալու ուրեմն հասանելիությունը Հայաստանի եւ Թուրքիայի դիվանագիտական, ծառայողական եւ հատուկ անձնագրեր կրող անձանց համար, այդ թուրքիական ավիաուղիների մուտքը եւս այստեղ կարելի է թվարկել։ Մյուս երկու հարևանները մեր Վրաստանի հետ մենք ունենք ռազմավարական գործընկերություն, ավանդական շատ ջերմ հարաբերություններ եւ այս եղել են բազմաթիվ շփումներ բարձրագույն մակարդակներով։ Իրանի Իսլամական Հանրապետության հետ էլի ձեռք են բերվել պայմանավորություն Հայաստան-Իրան հարաբերությունները դե յուրե նաև ռազմավարական բնույթի վերածելու, թեև դրանք իրականում ռազմավարական եւ վաղուց ռազմավարական գործընկերություն են, այդ ռազմավարական դե յուրե նաև ռազմավարական մակարդակի բարձրացնելու մասին։ Քանի խոսում ենք ռազմավարական գործընկերություններից, անցած տարում մեզ հաջողվել է, ուրեմն կհիշեք, հունվարին էր էլի ռազմավարական գործընկերություն հաստատել Միացյալ Նահանգների հետ, էլի բազմաթիվ քննադատություններով, թե ինչպես կարելի է այդպիսի քայլի գնալ հեռացող ադմինիստրացիայի հետ, ինչպես տեսաք, նոր վարչակազմը Միացյալ Նահանգների վերահաստատեց Միացյալ Նահանգների դիրքորոշումը Հայաստանի հետ ունենալ ռազմավարական գործընկերություն եւ ավելին նույն օգոստոսի 8-ին, որի մասին ես քիչ առաջ խոսեցի Հայաստան-Ադրբեջան կոնտեքստում, նաև եղան ձեռքբերումներ երկկողմ Հայաստան-Միացյալ Նահանգներ տեսանկյունից կամ կոնտեքստում երեք հուշագրեր ստորագրվեցին եւ TRIPP-ի եւ Հայաստանի ենթակառուցվածքներին աջակցելու մասին, էներգետիկա, ուրեմն արհեստական բանականություն, դատա, տվյալների կենտրոններ եւ այլն, եւ էլի լսեցինք քննադատություն, որ սրանք հռչակագրային բնույթի բաներ են, մեզ ոչինչ չտվող, եւ շատ կարճ ժամանակ անց մենք տեսանք, որ ամերիկյան էական մասնակցությամբ եւ մեծ հավակնություններով, ուրեմն արհեստական բանականության եւ տվյալների կենտրոնի ուղղությամբ աշխատող ընկերություններ, նույն Nvidia-ի մասնակցությամբ մուտքը եւ հիմնադրումը Հայաստանի Հանրապետությունում, այնպիսի տեխնոլոգիաների ստացումը նույն Nvidia-ից, ինչպիսիք որ Միացյալ Նահանգները, որոնց որ Միացյալ Նահանգները շատ զգայուն են վերաբերվում եւ ամենևին ամեն պետություն չի, որ այդ տեխնոլոգիաները կարող են տրամադրվել եւ այլն եւ այլն։ Հետո դա ամրապնդվեց նաեւ փոխնախագահ Վենսի այցով եւ հնչած հայտարարություններով, ամբողջ հրապարակային է, կարող եք մանրամասներ ինքներդ տեղեկանալ։ Եվրոպական ուղղությամբ մենք գործընկերություն նույն ռազմավարական ամրագրեցինք Նիդերլանդների, Լյուքսեմբուրգի հետ, Գերմանիայի հետ երկկողմ գործընկերության ռազմավարական օրակարգ, Ֆրանսիայի հետ էլի ասել ենք այս մասին, քննարկումներ եղել են եւ կա պայմանավորվածություն առաջիկա պատեհ առիթին նույնպես այդ ռազմավարական գործընկերությունը հռչակել, Միացյալ Թագավորության հետ նորից ռազմավարական երկխոսությունից, այսպես ասած, upgrade արեցինք, բարձրացրեցինք ռազմավարական գործընկերության մասին բարձրացնելու մտադրություն ենք հայտնել։ Դեկտեմբերին Հայաստանի Հանրապետություն Եվրոպական Միություն, ուրեմն գործընկերության ռազմավարական օրակարգը, այս կարող ենք միացնել, որևէ մեկը պուլտի տեղը գիտի։ Ռազմավարական օրակարգը ստորագրվեց, շնորհակալություն։ Եվրոպական Միության հետ ընդլայնվել է համագործակցությունը պաշտպանական եւ անվտանգության ոլորտներում, տրվել է անվտանգության եւ պաշտպանության վերաբերյալ խորհրդակցությունների մեկնարկ, ստորագրվել եւ ուժի մեջ է մտել Հայաստան Եվրոպական Միության ճգնաժամային կառավարման գործողություններում Հայաստանի Հանրապետության մասնակցության շրջանակը սահմանելու մասին համաձայնագիրը։ Սա նշանակում է, որ մենք մեր ընտրությամբ կարող ենք մասնակցել Եվրոպական Միության տարբեր առաքելությունների, քաղաքացիական առաքելությունների։ Հայաստանի Հանրապետությունը ստացավ երկրորդ, ուրեմն, տրամադրումը խաղաղության, եվրոպական խաղաղության գործիքի ներքո եւ էլի ասել ենք, որ մենք արդեն երրորդի համար ենք դիմել, խոսքը 20 միլիոնի մասին էր, 20 միլիոն եվրոյի աջակցության մասին էր երկրորդի դեպքում։ Վիզաների ազատականացման երկխոսության ուղղությամբ առաջընթաց է գրանցվել։ Հայաստանը բավականին արագ պետք է նկատել Եվրոպական միությունից ստացավ վիզաների ազատականացման գործողությունների պլանը, շարունակում է իրականացվել, արդեն ամփոփվել, ավարտին հասցվել Հայաստանի համար դիմակայություն եւ աճ ծրագրի ծրագիր ընդհանրապես երկրորդ փուլը այս տարի մայիսին մենք կհյուրընկալենք Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովը, Նաև Հայաստան Եվրոպական միություն առաջին գագաթաժողովը տեղի կունենա, երբ խոսում ենք Հայաստան եւ Եվրոպական միության մասին հարաբերություններից, երևի առաջինը, որ պետքա նկատենք, թեև ժամանակագրորեն ես վերջինն այս մասին խոսեցի, ձեր կողմից, խորհրդարանի կողմից ընդունված օրենքն է, որով որ հայտարարվում է Հայաստանի Հանրապետության պաշտոնական քաղաքականության մասին մեկնարկել Հայաստանի Հանրապետության Եվրոպական միությանը անդամակցության գործընթացը։ Ասիական ուղղությամբ եւս ունենք ձեռքբերումներ Չինաստանի եւ Ղազախստանի հետ կրկին հաստատվեցին ռազմավարական գործընկերություններ, ընդ որում էլի մեծ վերապահումներ եւ քննարկումներ կային որոշ փորձագիտական շրջանակների կողմից, թե ինչպես է հնարավոր անել մեկը կամ մյուսը, մեր շարունակաբար փորձում էին եւ դեռ փորձում են կանգնացնել որևէ կոնկրետ աշխարհաքաղաքական ընտրության, որևէ բևեռի միանշանակ եւ անվերապահ հարելու կամ միանալու անհրաժեշտության մեջ, սա մեր քաղաքականությունը չէ, մենք խորապես համոզված ենք, որ պետք է, եւ սա է Հայաստանի Հանրապետության համար ճշմարիտ ճանապարհը, եւ մենք շարունակելու ենք այդ ուղով գնալ, այն է հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականությունը եւ կոնկրետ եւ Միացյալ Նահանգների Եվրոպական Միության հետ մի կողմից, Չինաստանի հետ մյուս կողմից ռազմավարական գործընկերությունները վկայում են այդ քաղաքականության հաջողության մասին։ Դե տրադիցիոն մենք Մերձավոր Արևելքի հետ ունենք շատ եւ մասնավորապես Ծոցի երկրների հետ ունենք շատ լավ եւ զարգացող հարաբերություններ։ Սաուդյան Արաբիայի հետ առաջին անգամ ուրեմն ստորագրեցինք ԱԳՆ-ների միջև փոխգործակցության մասին փաստաթուղթ, Սիրիայում նոր իշխանությունների ուրեմն հետ հարաբերությունների հաստատում, կապերի ընդլայնում, Աֆրիկյան մայրցամաքը մեզ համար նոր հարաբերականորեն նոր ուղղություններ, շարունակելու ենք այս ճանապարհով գնալ եւ մեր համար թող թույլ տրվի ասել բացահայտել Աֆրիկան։ Առաջին անգամ դեսպան ենք հավատարմագրել Էրիթրեայում, Գանայում, Կահիրեից ենք ծածկում պայմանականորեն։ Քաղաքական խորհրդակցություններ առաջին անգամ անցկացրել ենք Եթովպիայի հետ, Բենինի հետ, Քենիա, Հարավաֆրիկյան Հանրապետություն, Նամիբիա, Սենեգալ ԱԳՆ-ների հետ անցկացվել են առցանց ձևաչափով հանդիպումներ, Անգոլայի հետ երկու փաստաթուղթ ենք ստորագրել, էլի կարելի է ասել, որ շատ լուրջ քայլեր ենք արել եւ շարունակելու ենք։ Հեռավոր արևելքի ուղղությամբ դրական դինամիկան ակնհայտ է, Չինաստանը ասեցի, Հնդկաստանի հետ արդեն կարող ենք ասել ավանդական ջերմ, շատ ջերմագույն հարաբերություններ, Ճապոնիա, Կորեա, Վիետնամ, Մոնղոլիա, կառանձնացնեի վարչապետ Փաշինյանի այցը Ճապոնիա սեպտեմբերի սկզբին։ Դե Հարավային Ամերիկան եւս ես կուզեի նշել նաև իմ այցը Բրազիլ, բազմաթիվ այլ բարձրաստիճան շփումներ, դիվանագիտական հարաբերություններ են հաստատվել անցած տարի երեք երկրների հետ. Լեսոտո, Սողոմոնյան կղզիներ եւ Պակիստան, նու հատկապես Պակիստանի դեպքում, գիտեք, տարիներ շարունակ կոնկրետ, ասենք, խնդիր կար, դա մի թնջուկ էր, որը կապվում էր նաև ուրեմն Հայաստան-Ադրբեջան, Հայաստան-Թուրքիա հարաբերություններով, անցած տարի մեզ հաջողվեց հասնել փոխըմբռնման եւ հաստատել, եւ նաև պակիստանյան կողմն էլ իր կողմից բավական մեծ հանդիսավորություն հաղորդեց այս փաստին, հաստատեցինք դիվանագիտական հարաբերություն, այժմ կապի մեջ ենք եւ դեսպաններ ենք հավատարմագրելու ոչ ռեզիդենտ այս փուլում, բայց այդ պրոցեսի մեջ ենք։ Իսկ ռեզիդենտ դեսպանություններ մենք հիմնել ենք Կիպրոսում, Հունգարիայում, Օմանում, մի քանի օր առաջ Օմանում նաև պաշտոնական բացման, այսպես ասած, ինագուրացիայի արարողություն տեղի ունեցավ իմ օմանցի գործընկերոջ հետ մասնակցությամբ։ Շվեյցարիայում, Բեռնում եւս, բայց դե այդ արդեն էս տարի էր։ Դեսպանության հիմնումը նկատվում եւ բացումն էլ։ Բազմակողմ հարթակներ, մեր ակտիվ ներգրավվածությունը շարունակվել է։ Կուզեի նշել Խաղաղության խորհրդի ձևավորումը, մենք այստեղ մասնակցեցինք նաև որպես հիմնադիր անդամ։ Միացել ենք անցած տարվա ընթացքում Հաագայում կնքված միջազգային վեճերի խաղաղ կարգավորման մասին կոնվենցիաներին եւ դրանցով, այդ քայլով միանալով Հայաստանը դարձել է մշտական արբիտրաժային դատարանի 125-րդ անդամ պետությունը, դատարանի վարչական խորհրդում բացվել է նաև Հայաստանի ազգային աթոռը։ Բազմաթիվ են, բայց ես ընտրողաբար եմ ուզում ներկայացնել ձեզ նաև չձանձրացնելու համար։ Ենթակառուցվածքային ներդրումների ասիական բանկի անդամակցության համար բոլոր ընթացակարգերը ավարտեցինք և արդեն դարձանք այդ բանկի անդամ։ Բազմաթիվ աշխատանքներ, հանդիպումներ են կազմակերպվել, տարվել նաև ուրեմն միջազգային հարթակներում COP17-ի կենսաբանական բազմազանության մասին կոնվենցիայի կողմերի 17-րդ համաժողովի Հայաստանի նախագահության առաջնահերթությունների ներկայացման ուղղությամբ Հայաստանն ընտրվել է իր պատմության մեջ առաջին անգամ ՅՈՒՆԵՍԿՕ-ի Համաշխարհային ժառանգության կոմիտեի անդամ 25-29 թվականների համար։ Նաև այս մասին երևի քիչ է խոսվել, բայց էլի արժի, մենք ուրեմն ընտրվել ենք Առողջապահության համաշխարհային կազմակերպության ծխախոտի դեմ պայքարի շրջանակային կոնվենցիայի կողմերի 11-րդ համաժողովի ընթացքում ընտրվել ենք որպես 12-րդի հյուրընկալող երկիր, COP12 սրանք կարճ ասում են։ Եվ բանաձևեր մեր մասնակցությամբ և նախաձեռնությամբ էլի հերթական անգամ ցեղասպանության հանցագործության զոհերի հիշատակի և կանխարգելման միջազգային օրվա տասնամյակ խորագրով բանաձևը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության նախնական ցանկում ընդգրկվել են Երևանի ուրարտական ժառանգություն և Գառնի հնագիտական համալիր և Քարերի սիմֆոնիան հուշարձանները։ Հիշողության միջազգային ռեգիստրում գրանցվել է Մխիթար Գոշի դատաստանագիրքը և այլն։ Միջոցառումներից կուզեի նշել Երևանյան երկխոսությունը, սա մի ձևաչափ է, մի կոնֆերանս է, որը ընդամենը իր գոյության դեռևս կարճ ընթացքում բավական մեծ պետք է նկատել միջազգային հեղինակություն է ստացել, բազմաթիվ հյուրեր, տասնյակներ երկրների կողմից, պաշտոնյաներ, փորձագետներ։ Սա մի բան է, որով մենք առանձնապես հպարտանում ենք և շարունակելու ենք, և այս տարի ևս տեղի կունենա հերթական Երևանյան երկխոսությունը։ Ես այստեղ կանգ առնեմ, հարգելի գործընկերներ, շատ վստահ չեմ, թե այն ինչ որ ձեզ ասեցի, այդ մանրամասնությամբ հետաքրքիր է, բայց սա է։